Լոյան տապանում հյուրընկալել եմ Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ, հրապարակախոս Անահիտ Ադամյանին։ Տիկին Ադամյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարի օր, շնորհակալ եմ։ Տիկին Ադամյան, ադրբեջանական բենզինը Հայաստանի շուկայում դեռ քննարկման թեմա է, ընդ որում քննարկում են տարբեր դիտանկյուններից, տարբեր գնահատականների է արժանանում այդ հանգամանքը։ Երեկ լրագրողները հարց ուղղեցին վարչապետին, արդյոք Հայաստանն էլ ինչ-որ բան կարտահանի Ադրբեջան, եւ նա հույս է հայտնել, որ Հայաստանն էլ ինչ-որ մթերքներ կարտահանի, բայց չի մանրամասնել կոնկրետ ինչ։ Հիմա դուք ինչ տպավորություն ունեք, արդյոք մեր այդ հույսերը կարդարանան արտահանման։ Եթե այո, ապա ինչ կարող ենք մենք արտահանել Բաքու։ Ես զարմանում եմ, որ ադրբեջանական բենզինի հայկական շուկայում հայտնվելը այդքան ազգայնական պոռթկումներ առաջացրեց, որովհետև եթե մենք խնդիրը դնում ենք, որ ադրբեջանական բենզին Հայաստան բերելով, չգիտես ինչու, զինում ենք Ադրբեջանի բանակին, բա մենք ռուսական բանակին այսքան տարի ինչու ենք զինել։ Մենք ինչու ենք այսքան տարի ռուսական պետ բյուջեն հարստացրել։ Որովհետև մեր դաշնակիցն է, տիկին Ադամյան։ Իսկ այդ դաշնակիցը գիտեր, որ ինքը մեր դաշնակիցն է։ Այդ դաշնակցի համենայն դեպս թե կնքած համաձայնագրերը, թե գործողությունները վկայում էին, որ ինքը Ադրբեջանի դաշնակիցն է։ Այդ կրկնակի, բազմակի ու անհարկի ստանդարտներ չկիրառենք։ Ինչ վերաբերում է ադրբեջանական բենզինին, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ճշգրիտ պատասխան է տվել։ Իր պատասխանին կարող եմ հավելել, որ ինչպես հայ քաղաքական ասպարեզում են այդ խնդիրները քննարկվում, քննարկվում են նաև ադրբեջանական քաղաքական ասպարեզում։ Եվ ադրբեջանցի, հիմա անկեղծ ասած չեմ կարող ստույգ անունը ասել, մոռացել եմ, բավականին բարձրաստիճան պաշտոնյա թվարկել էր այն ապրանքների ցանկը, որոնք կարող են Հայաստանից Ադրբեջան ներկրվել, ու կանգ էր առել կոնյակի ու ծխախոտի վրա։ Թվարկել էր նաև պարենային ապրանքներ։ Այնպես որ երկու հասարակություններում էլ համարյա թե հավասար քննարկումներ են գնում։ Եվ առևտրի հնարավորությունը Եվ առևտրի հնարավորություններով, եւ ես կարծում եմ, որ ի վերջո շատ ավելի ռեալ այս բանակցությունները արդյունքներ կտան այն պարագայում, երբ մեջտեղից դուրս բերվի Վրաստանը եւ ադրբեջանական ապրանքները կա Հայաստան կամ հայկական ապրանքները Ադրբեջան մտնեն ուղիղ սահմանից, այսինքն այդ սահմանը բացվի, որովհետև եթե, այո, որովհետև եթե դուք հիշում եք, բավականին շատ քննարկվեց նաև այն հարցը, որ Վրաստանի տարածքով ադրբեջանական բենզինի ներկրումը Հայաստան կարող է եկամտաբեր չլինել, որովհետև վրացական կողմը բավականին բարձր գին է պահանջում տարանցման համար։ Իսկ եթե հանում ես այդ հատվածը։ Տիկին Ադամյան, ինչպես արդեն նշեցի, տարբեր գնահատականներ հնչեցին այդ հանգամանքի փաստի հետ կապված, ասում են, Ալիևը, ալիևյան ռեժիմը պատահական չգնաց այս գործարքին, այս հնարավորությունը պատահական չբացեց, նրա խնդիրն է ամեն կերպ նպաստել, որպեսզի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերարտադրվի, որպեսզի ընտրություններից հետո ստանա մնացած պահանջները բավարարվեն, ստանա այն ամենը, ինչը շարունակում է ցանկանալ եւ պնդել։ Հիմա այստեղ ռացիոնալություն կա, դուք ևս կկիսեք այդ կարծիքը, որ ինչ որ առումով փորձում է նպաստել նաև Նիկոլ Փաշինյանի վերարտադրությանը Ալիևը։ Հին հույն փիլիսոփաները ձեզ հետ չէին համաձայնվի։ Աշխարհում պատահականություններ չեն լինում, բայց կյանքում երբևէ չեմ կիսի եւ կյանքում երբևէ չեմ ընդունի բոլոր այն թեզերը, որոնք բխում են Կրեմլի վկաների հիբրիդային պատերազմի շրջանակում տարածվող անհեթեթություններից։ Ուրիշ պատասխան չունեմ։ Ինչքան կարելի է տուրք տալ աբսուրդին։ Լավ, հասկացանք, ծառայում եք։ Ծառայեք։ Ծառայեք, չխանգարենք։ Մեզ հանգիստ թողեք։ Ինչպես կգնահատեք Նիկոլ Փաշինյանի այցը, մասնակցությունը այդ ԵԱՏՄ գագաթնաժողովին եւ ԱՊՀ պետությունների ղեկավարների ոչ ֆորմալ գագաթնաժողովին։ Երեկ օրինակ կարծիք հնչեց իմ տաղավարում, որ Փաշինյանը ակնկալում էր, որ Ալիևը եւս կմասնակցի, Ալիևը վերջին պահին է չեղարկել, դրա համար էլ Նիկոլ Փաշինյանը այնտեղ էր, որպեսզի նաեւ հանդիպում լիներ, ընդ որում ռուսական լրատվամիջոցների փոխանցմամբ նախատեսվում էր առանձին հանդիպումներ Պուտինի, Ալիևի Դա եւ Պիսկովն էր Փաշինյանի հետ։ ասել, դա Պիսկովն էր ասել, ճիշտն ասած չգիտեմ ով է եղել երեկ Եվ հասկանանք ինչու Ալիևը չմասնակցեց, քաղաքական ենթատեքստը որն է։ Բնականաբար Ալիևը հավաքում է իր քաղաքական դիվիդենտները, պաշտոնապես չմասնակցեց խիտ աշխատանքային գրաֆիկի պատճառով, դե ֆակտո նրա ալիբին թուրքերն էին, Թուրքիան էր, որովհետև այդ ընթացքում հանդիպեց թուրք շատ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, բայց սա դնենք հարցի մի կողմ։ Եթե Նիկոլ Փաշինյանը ցանկություն ունի շփվել Իլհամ Ալիևի հետ կամ ինչ-որ հարց Իլհամ Ալիևի հետ քննարկել, ձեր հյուրին երեկվա, կրկնում եմ, չգիտեմ ով է, կամ ընդհանրապես բոլոր նման տեսակետ հայտնողներին տեղեկացրեք, իրազեկեք, որ հետ այսու Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում ռուսական կողմը, Ռուսաստանը իբրև միջնորդ հանդես չի գալիս։ Եվ հենց դա է նպաստում Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում փոփոխություններին։ Պես որ Նիկոլ Փաշինյանը կգնար Սանկտ Պետերբուրգ, չէր գնա Սանկտ Պետերբուրգ, բացարձակապես դա կապ չունի Իլհամ Ալիևի հետ։ Սա հարցի մի կողմ։ Երկրորդ, ինչու գնաց։ Ես կարծում եմ, որ վաղուց ժամանակն է, որ ընդհանրապես արարողակարգային, աստիճանակարգային այդ, ինչ ասեմ, պարտադրանքներին Հայաստանի Հանրապետությունը իբրև պետություն հետևի։ Եթե վարչապետների հավաք է լինում, հետխորհրդային տարածքի որևէ պետությունում, եթե վարչապետների հավաք է լինում, այնտեղ պետք է մասնակցի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետներից որևէ մեկը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, ի տարբերություն բոլոր այդ հետխորհրդային տարածքի պետությունների, նախագահական կառավարում չունի, ունի խորհրդարանական կառավարում, եւ վարչապետը Հայաստանի Հանրապետությունում առաջին դեմք է։ Այսինքն աստիճանակարգով Հայաստանի Հանրապետությունում այլ երկրների վարչապետները համընկնում են փոխվարչապետերի հետ, որտեղ մեր վարչապետը կարող է գործակցել, պետք է հարաբերվի միայն նախագահների հետ։ Սա ըստ արարողակարգի։ Իսկ կարծում եմ Նիկոլ Փաշինյանը գնացել էր Սանկտ Պետերբուրգ լուծելու մեկ գլխավոր հարց՝ ռուսական կոնցեսիոն կառավարումից հայկական երկաթուղին դուրս բերելու։ Կստացվի, չի ստացվի, ժամանակը ցույց կտա։ Բայց հենց ձեզ հետ հարցազրույցներում ես բազմիցս այդ հարցը բարձրացրել եմ եւ ասել եմ, որ մինչեւ 2028-ը կոնցեսիոն կառավարման հանձնված երկաթուղու հարցը շատ արագ պետք է լուծել եւ կան համաձայնագիրը վերանայելու բավականին ռեալ պատճառներ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ կոնցեսիոն կառավարման պայմանները ռուսական կողմը չի կատարել, հաշվի առնելով կոռուպցիոն բավականաչափ հայտնի գործարքները, որոնք կոծկելու նպատակով ժամանակին անգամ ՌԴ արտաքին գործերի նախարարը շատ արագ եկավ Երևան, բազում պատճառներ հաշվի առնելով եւ իհարկե հիմա հաշվի առնելով նաեւ տրիպը։ Ու հաշվի առնելով նաև, ասենք, Կալուգինի, հաշվի առնելով նաև տարբեր Օվերչուկների հայտարարությունները, առայն երկաթուղին մերն է, որն է, ոնց է ձերը, եթե ձեզ հանձնված է X ժամանակով եւ մեր տարածքում։ Հիմա ուզում են ասեն Հայաստանի Հանրապետության տարածքը իրենցն է։ Աբսուրդի ժանրից չի։ Կամ ինչ է նշանակում սահմանին կանգնած են ռուս սահմանապահները։ Այս Զվարթնոցում էլ էին կանգնած։ Է վաղը չեն կանգնելու։ Վերջ։ Հարցը փակված է։ Թրիփի հետ կապված գիտեք, որ տարբեր տեղեկություններ են շրջանառվում, որ սպասվում է բարձրաստիճան պաշտոնյայի J.D. Վենսի այցը Հայաստանի Հանրապետություն։ Թրիփի հիմնարկեք են ակնկալում, որ կլինի փետրվարին։ Մենք ինչ ակնկալենք, այսինքն կարող է այդ երկաթուղու հարցը լուծվի մինչև թրիփը, մինչև այդ հնարավոր հիմնարկեքը եւ փոխնախագահի այցը։ Ժամանակներից եկեք իսկապես այս պարագայում առաջ չընկնենք, որովհետև շատ հստակ է, որ համաձայնագիրը կատարվում է, Շատ հստակ է, որ արդեն ձևավորվել են աշխատանքային խմբեր, շատ հստակ է նաև համենայն դեպս այդ մասին ինֆորմացիան կա, որ իրավաբանական, իրավական կարգավորումների առանձին հանձնախումբ է գործում Լոնդոնում, եւ այս ամեն ինչը այլևս անդառնալի է, անդառնալի այն առումով, որ ով կուզի խանգարի, ով կուզի հիբրիդային պատերազմի շրջանակներում ինչ հայտարարություններ կանի, ով կուզի, որ տարածաշրջանը հավիտենական մնա այդ շրջափակման մեջ, որ տարածաշրջանում հավիտենական լինի ոչ պատերազմ, ոչ խաղաղության ստատուս քվոն, իր ազդեցությունը պահելու համար ունի զրո նշանակություն։ TRIPP-ը կառուցվելու է։ Դա կլինի խողովակաշար, կլինի երկաթուղային ճանապարհ, կլինեն մալուխներ, կլինի ավտոմոբիլային ճանապարհ։ Վաղուց արդեն պետք է մարդկանց գիտակցության մեջ մտցնել այն փաստը, որ TRIPP-ը Լեռնային Ղարաբաղից հետո, հայտնի իրադարձություններից հետո Ադրբեջանը Նախիջևանին միացնող ճանապարհ չի։ Այն, որ փորձում են Ադրբեջանում դեռ մինչև հիմա փորձում են իրենց ներսում ներշնչել, որ TRIPP-ը դա է։ Ոչ, TRIPP-ը մայրցամաքներ իրար միացնող ճանապարհ է։ Այն հայկական արտաքին գործերի նախարարության հայտարարությունը հիշում եք, առայն որ հայկական խաչմերուկի այն տարբերակն է, որը ներառում է ծովեր, մայրցամաքներ իրար կապելու հաղորդակցուղի, դա է TRIPP-ը։ Եթե կուզեք իմանալ, այս պարագայում, այս պահին, աշխարհաքաղաքական այս իրավիճակում, այս տուրբուլենտ աշխարհում TRIPP-ը շատ ավելի կարևոր նշանակություն ունի, քան խաղաղության նախաստորագրված համաձայնագիրը, երբ կստորագրվի։ Իրանից վերջին արձագանքը TRIPP-ի հետ կապված ձեզ համար հասկանալի է կամ ինչպես կմեկնաբանեք, ինչպես կբացատրեք, երբ որ հայտարարեցին, որ դա նույն Զանգեզուրի միջանցքն է։ Հակված չեմ ընդհանրապես անդրադառնալ այդ թեմային, ունենալով մի քանի հիմնավորումներ։ Նախ, Իրանի պաշտոնական տեսակետը արտահայտում է Իրանի արտաքին գործերի նախարարը եւ Իրանի նախագահը։ Դուք նրանցից լսել եք որևէ նման բան։ Նրանք ողջունել են TRIPP-ը։ Նրանք ողջունել են եւ նրանք նույնիսկ ցանկություն են հայտնել իրենց հնարավոր մասնակցությունը ունենալ այդ ճանապարհին։ Բայց ահա հայտնում է Ալի Ակբար Վիլայեթին եւ անում հայտարարություններ, որոնք առաջին անգամ չէին։ Նման հայտարարություններ Վիլայեթին նախկինում էլ է արել։ Ի՞նչն է խնդիրը։ Պարզապես խնդիրը այն է, որ թե Իրանը, թե Վրաստանը կորցնում են իրենց մենաշնորհային դիրքը։ Հետևաբար կորցնում են իրենց եկամուտները, հետևաբար կորցնում են իրենց լծակները, տնտեսությունը, լոգիստիկան, քաղաքական նպատակներով օգտագործելու հնարավորությունը։ Իսկ ընդհանրապես, եթե Իրանի Իսլամական Հանրապետությունում մտածում են իրենց ժողովրդի մասին, իրենց տնտեսության մասին, իրենց զարգացման որևէ փոքրիկ, փոքրիկ թեկուզ շանսի մասին, առաջին հերթին պետք է ընդհանրապես Հայաստանի Հանրապետության հետ փոխեն իրենց խոսակցության լեզուն։ Հայաստանի Հանրապետության հետ փոխեն իրենց դիվանագիտական լեզուն։ Մեզ պետք չի պարբերաբար Իրանից լսել հայտարարություններ, թե իրենք թույլ չեն տա, չգիտեմ, երրորդ ուժի եսի հայտնությունը, թե իրենց կարմիր գծերի մասին։ Աստծու սիրուն, դա իրենց կարմիր գիծն է իրենց համար, ոչ թե մեզ համար։ Ես դա շեշտում եմ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում էլ քիչ չէին թե քաղաքական գործիչներ, թե հասարակական գործիչներ, որոնք այսպես ջատագովում էին, որ մեր միակ պաշտպանը տարածաշրջանում, պատկերացնում եք, Իրանն է։ Իրանը չլինի, Սյունիքը կկորցնենք։ Շատ մեծ, ֆանտաստիկ մեծ չափազանցություն։ Իրանը Սյունիքի պաշտպան չի։ Իրանը ինքը իր պաշտպանն է։ Ինքը իր սահմանի, ինքը իր տարածքների պաշտպանն է։ Համենայն դեպս, թե 20-20-ի օրերին, թե 20-20-ից հետո առ այսօր Իրանի քաղաքականությունը չի եղել, այն քաղաքականության մեջ չի եղել այնպիսի մի դրսևորում, որ մենք ասենք Իրանը պաշտպանեց Հայաստանի Հանրապետությանը։ Իրանը պաշտպանում է ինքը իրեն, բայց գործող իշխանությունը Իրանում այս պահին չի պատկերացնում, չի կարողանում, չի ցանկանում, իրենց ներքին գործն է, ես բացարձակապես որևէ մտադրություն չունեմ այդ քաղաքականության ախտորոշում տալ։ Իրենք այդպես են հարմարում, ընտրված իշխանություն են, այդպես են գտնում ճիշտը, դա իրենց գործն է, բայց իրենք չեն մտածում իրենց երկրի զարգացման մասին, իրենք չեն մտածում իրենց ժողովրդի բարեկեցության մասին։ Եթե մտածեին, անվերջ չէին կառչի պատժամիջոցների, իբրև պատժամիջոցների տակ գտնվող երկիր, անվերջ չէին կառչի պատժամիջոցների տակ գտնվող Ռուսաստանից, իրենց հեռանկարները չէին կապի Ռուսաստանի հետ, հնարավորը կանեին, որ այդ պատժամիջոցներից իրենք ձերբազատվեն ու երկիրը սկսի շնչել, երկրի տնտեսությունը սկսի շնչել։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Իրանին Սյունիքի փրկիչ ներկայացնող այդ քաղաքական, հասարակական, փորձագիտական շրջանակները, երբ որ TRIPP-ի հետ կապված հարց ենք ուղղում եւ ասում ենք, որ ամեն դեպքում հիմնարկեքի արարողություն է կանխատեսում, որ կլինի եւ այդ ծրագիրը իրականություն կդառնա, որովհետեւ աշխատանքային խմբերը արդեն ձևավորվել են, հիշեցնում են Երասխում այդ ամերիկյան ներդրումներով կառուցվելիք գործարանի պատմությունը, երբ Ադրբեջանը կրակեց եւ Հայաստանի իշխանությունը ըստ էության Հիշեցրեք ինձ մեկ դեպք, հիշեցրեք ինձ մեկ դեպք, երբ Հայաստանի Հանրապետության դեմ ագրեսիա է եղել եւ Իրանը դա կանխել է։ Հիշեցրեք, խնդրում եմ։ Փաստ, մեկ փաստ։ Կոնկրետ։ Պատերազմի օրերին, պատերազմից հետո։ Մեկ փաստ ընդամենը։ Հիմա գործարանի այդ հիշատակումը, որ բերում են, եւ շարքային հեռուստադիտողը, այո, իր մոտ կարող է իսկապես հավաստի Ես կարծում եմ, որ շարքային հեռուստադիտողը, միջին վիճակագրական հայ ընդհանրապես բավականաչափ արդեն պետք է կոփված լինի քաղաքականության մեջ, առ այն, որ տարատեսակ հայտարարությունների հիմքում փորձի տեսնել այդ հայտարարություն անողի շահը, նպատակը ու խնդիրը։ Եվ այդ հայտարարության համապատասխանությունը իրականությանը, որովհետև բոլոր դեպքերում մեր ամեն ինչի չափանիշը մնում է կյանքը, մնում է իրականությունը, մնում է այն ամենը, ինչ արվում է։ Ո՞րն է այսօր իրականությունը։ Եկեք փորձենք հիմա համատեղ ամփոփել 2025-ը։ Ինչ ունեցանք մենք եւ ինչ ենք ժառանգելու 2026-ին։ 2026-ը մեզ համար շատ ճակատագրական, շատ բախտորոշ, շատ կարևորագույն տարի է լինելու։ Ինչ Եվ այս ընտրությունների առումով, միանշանակ ընտրությունների առումով, ընտրությունների նախապատրաստման, ընտրությունների նախապատրաստման ընթացքի առումով, որովհետև տեսեք, մենք անverջ ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության դեմ վարվում է հիբրիդային պատերազմ, եւ մենք չենք ֆիքսում այդ հիբրիդային պատերազմի ընթացքը հենց հիմա, կոնկրետ ինչ է արվում հենց հիմա։ Մենք խոսում ենք չաթբոտերի մասին, մենք խոսում ենք մատրյոշկաների մասին, մենք խոսում ենք արտասահմանյան հայտնի կայքերի պատճենումների մասին, որոնք իրականում գոյություն չունեն, բայց այդ կայքերում տեղակայվում են Հայաստանի Հանրապետության դեմ նյութեր, հետո այդ նյութերը այստեղ արտատպվում ու տիրաժավորվում են։ Հետո այդ ամեն ինչի դեմ ինչ պիտի անենք։ Դե Եվրոպական միությունը մեզ աջակցելու է, Եվրոպական միությունը մեզ աջակցելու է, բայց մենք այդ համակարգ դարձնելու ենք։ Հիմա դուք ձեր հարցի պատասխանը ունեք։ Ես կարծում եմ, որ մենք այս տարի շատ կարևոր քայլեր ենք արել։ Եվ այդ կարևորագույն քայլերից առաջինը ես ուզում եմ այնուամենայնիվ հիշատակել մարտի 24-ին ազգային ժողովում ընդունված Եվրամիության անդամակցության գործընթաց սկսելու օրենքը։ Միակ օրենքը, որը ազգային ժողովում ընդունվել է ոչ կառավարության ներկայացման, ոչ պատգամավորների ներկայացման, այլ իբրև ժողովրդական նախաձեռնություն, համաժողովրդական նախաձեռնություն։ Եվ այդ օրենքի ընդունումը յուրատեսակ տրիգեր դարձավ նաև հետագա իրադարձություններին, եկեք էդ էլ արձանագրենք։ Այդ արձանագրությունն, այդ իրադարձություններից կարևորագույնը բնականաբար Վաշինգտոնն էր, որովհետև Վաշինգտոնում ընդունված համաձայնագրերը, հռչակագիրը, խաղաղության նախաստորագրված համաձայնագիրը Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ադրբեջան հուշագրերը ոչ միայն Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի, տարածաշրջանի իրավիճակ են փոխում, այլև իրավիճակ են փոխում ամբողջ աշխարհում։ Մենք դրա պատմական նշանակությունը, դրա իրական նշանակությունը, դրա կարևորությունը մեզ համար, ինքներս մեզ համար արձանագրելու փոխարեն եւ այդ արձանագրումից հետո մեր օգուտները, մեր շանսերը որևէ օգուտ բազմապատկելու, մեծացնելու փոխարեն սովորաբար նման կերպ վարվում են քաղաքակիրթ երկրները, այն երկրները, որտեղ ազգային շահի գիտակցություն կա։ Իսկ մենք օգոստոսից առ դեկտեմբեր զբաղվեցինք ում է ձեռնտու տրիպը, տրիպը կլինի թե չի լինի, ընդհանրապես էս տրիպը նոյեմբերի 9-ի 9-րդ կետն է, պարզապես այն ժամանակ տալիս էինք Ռուսաստանին, հիմա տալիս ենք Ամերիկային, լավ էլի, իսկապես լավ էլի, ինչքան կարելի է այդ, ինչ ասեմ, աբսուրդային քննարկումների մեջ վատնել թե սեփական ժամանակը, թե ժողովրդի ժամանակը, ինչքան կարելի է մարդկանց ապակողմնորոշել։ Եվ այստեղ հարցը ոչ այնքան ինչքանն է, որքան ինչուն է, որովհետև այդ ինչուի ժամանակ, եթե դու հարցը դնում ես արմատական, դու ստանում ես պատասխանը այդ հիբրիդային պատերազմի պատճառների, որովհետև այո, Ռուսաստանին ընդհանրապես, սա Ռուսաստանի համար նոնսենս էր, եւ Ռուսաստանին ընդհանրապես պետք չի այս տարածաշրջանում խաղաղություն։ Բացարձակապես պետք չի, որովհետև ինքը այստեղ կորցնում է իր ազդեցության բոլոր հնարավոր լծակները։ Այդտեղ էլ հիմնավորվում են, կներեք, այդտեղ էլ հիմնավորվում են Մարիա Զախարովայի պարբերաբար բարձրաձայնվող նույնքան աբսուրդային հայտարարությունները, Մարիա Զախարովան պատրաստ է աշխարհում բոլորին ամեն ինչի մեջ մեղադրել, այդ թվում առաջինը բնականաբար մեզ բոլորիս, բայց մեղադրանքների հիմքում ոչ թե տեսնում է այն քաղաքականությունը, որ Ռուսաստանն է տարածաշրջանում վարել, այլ այն քաղաքականությունը, որ իբր այդ, ինչ ասեմ, վամպիր եվրոպացիները փորձում են Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղել։ Վամպիրները սովորաբար հայտնվում են այնտեղ, որտեղ նպաստավոր պայմաններ կան իրենց գոյության համար։ Այդ նպաստավոր պայմանները ինքը իր համար աննպաստ կերպով ստեղծեց Ռուսաստանը։ Եթե Ռուսաստանը ժամանակին աներ ճիշտ ընտրություն, եթե Ռուսաստանը ոչ թե իր օրընթաց շահը գերագնահատեր, առ այն, որ պետք է Լեռնային Ղարաբաղը հանձնել Ադրբեջանին եւ դրանով ապահովել Ադրբեջանի Թուրքիայի չեզոքությունը գոնե Ուկրաինայի վրա հարձակվելուց առաջ, եթե այդ հաշվարկները ճիշտ աներ, իսկ հաշվարկների հիմքում այն էր, որ ռուսները մտնում ու 3 օրում Կիևն են գրավում եւ Ուկրաինան կապիտուլացվում է, հաշվարկների հիմքում դա էր։ Բայց ինչ է կատարվում մինչև հիմա։ Այդ սխալ հաշվարկների հետևանքով տարածաշրջան են կորցնում, որովհետև այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունը իր համար համենայն դեպս շատ դանդաղ, շատ դանդաղ, բայց փորձում է դիվերսիֆիկացնել պարենային անվտանգությունը, փորձում է դիվերսիֆիկացնել էներգետիկ անվտանգությունը, փորձում է, շատ դանդաղ կրկնում եմ, բայց փորձում է։ Եվ եթե հիմա ինձ հարցնեիք, որոնք են, ասենք, 20-25-ի մեր հաջողությունները եւ որոնք են այն ձախողումները, չասենք ձախողումները, որոնք են այն քայլերը, որոնք չարվեցին, բայց եթե արվեին, այս հաջողությունները բազմապատկվելու էին եւ նոր զարգացումների, նոր հեռանկարների դուռ էին բացելու, ես միանշանակ կասեի ՀԱՊԿ-ը, այդ չարաբաստիկ ՀԱՊԿ-ը, որից մենք ոչ մի կերպ չենք կարողանում դուրս գալ։ Այն ՀԱՊԿ-ը, որից դուրս գալու պարագայում մենք ոչ թե Ռուսաստանի քաղաքականության վրա ազդելու, չգիտեմ, ինչ որ լծակ, մծակ, այդպես ինչ որ ապրիորի մեզ համար հնարել ենք, ապրիորի միֆ ենք պահում, այլ այս ՀԱՊԿ-ից դուրս գալու պարագայում մենք արդեն քայլ առաջ էինք անելու դեպի ՆԱՏՕ պլյուս, գուցե հետո նաև ՆԱՏՕ։ Այսինքն անվտանգային համակարգի նոր աշխարհում ձևավորվող անվտանգային նոր ճարտարապետության մաս էինք դառնալու։ Բայց մենք հավասարակշիռի կողմնակից ենք։ Այդ հավասարակշիռի վրա փորձում ենք հավասարակշռել անհավասարակշիռը, որովհետև դու կարող ես հավասարակշիռ քաղաքականություն վարել, եթե դու զարգացած տնտեսությամբ երկիր ես եւ գտնվում ես Եվրոպայի կենտրոնում, ոչ ուրիշ տեղ։ Իսկ այն աշխարհագրական այ մեր պայմաններում այսքան մոնոպոլիաների առկայությամբ որևէ հավասարակշիռ միֆական է։ Սա է խնդիրը։ ՀԱՊԿ-ից բացի մենք շարունակում ենք մնալ, չգիտես ինչու, ԱՊՀ-ի անդամ։ Հիշում եք, չէ՞։ Գուցե, չգիտեմ, հեռուստադիտողները մոռացած կլինեն, երբ ժամանակին ԱՊՀ-ն հիմնադրվում էր, հայտարարվում էր, որ դա ԽՍՀՄ-ից քաղաքակիրթ ամուսնալուծության ձև է։ Բայց ինչ որ չգիտես, գուցե հենց այնքան ժամանակ, ինչքան տևել է ամուսնությունը, այդքան տևելու է ամուսնալուծությունը այս պարագայում։ Ընդհանրապես ԱՊՀ-ն հիմա մի կառույց է, որտեղ ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ ռազմական որևէ կոնկրետ հարց չի լուծվում։ Հավաքվում են, քննարկում են, ընդունում են իբր թե օրենքներ, որոնք որևէ երկրում չեն գործում։ ԵԱՏՄ-ն Նիկոլ Փաշինյանը իշխանության գալուց հետո իր առաջին իսկ ելույթներից առ այսօր ԵԱՏՄ-ն փորձում է միասնական գների հասնել էներգակիրների շուկայում, փորձում է բացատրել, համոզել, ներկայացնել, հորդորել թվային տեխնոլոգիաների անցնելու։ Աստծու սիրուն, ինչ թվային տեխնոլոգիաներ կոռուպցիայի համատարած այդ կառավարման համակարգում կոռուպցիան իբրև միջոց ընդունող երկրներում։ Դա Դոն Կիխոտի պայքարն է հողմաղացների դեմ։ Հաջողություն չի ունենալու այդ ասպարեզում Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի հաջողությունը պետք է լիներ Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ-ից անցնցում, անցնցում, աստիճանական դուրս բերելու քայլեր անելու մեջ։ Արել է, անում է այդ քայլերը, փառք ու պատիվ իրեն, հապաղում է, բումերանգի էֆեկտով հետ հարվածելու է իրեն, իր իշխանությանը։ Շատ լավ, տիկին Ադամյան, ամփոփենք ռուսական ազդեցության չեզոքացումը կամ ռուսական ազդեցության դեմ գործող իշխանությունների պայքարը կոնկրետ շրջանակների միջոցով, որը որ տարվում է մինչև այս պահը, ինչպես կգնահատեք։ Ես նկատի ունեմ նաև այդ համատեքստում դիտարկենք որոշ հոգևորականների դեմ սկսված այդ գործընթացը։ Մենք տեսանք, որ ԱԱԾ-ն փաստաթուղթ հրապարակեց, այսինքն փոքր քայլերով, բայց փորձում են չեզոքացնել։ Մինչև այս պահը ինչպես կգնահատեք շրջանակների, ռուսական ազդեցության շրջանակների դեմ իշխանության պայքարը։ Իշխանությունը փորձում է նաև մեկ լրացուցիչ հարց, տիկին Ադամյան, մենք տեսանք, որ օրերս Ռուսաստանի հայերի միության նախագահը շքանշանով պարգևատրվեց Պուտինի կողմից։ Սպասել, որ հաջորդը, ով կփորձի խառնվել այստեղ ներքաղաքական իրավիճակին, կարող է լինել Արա Աբրամյանը։ Հերթով գան Ռուսաստանից այս իրենց պատկերացմամբ ազդեցիկ կամ ազդեցություն ունեցող Զարմանում եմ, որ Արա Աբրամյանի մասին որևէ մեկը մտածում է, որ կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ, գուցե Մալիշկա գյուղում, այո, բայց Հայաստանի Հանրապետությունում։ Գիտեք, ես ուզում եմ այնուամենայնիվ շեշտել այն տեսակետը, շեշտել պարզապես, որ Ռուսաստանի հետ հարաբերությունների խզում որևէ մեկը չի պահանջում։ Հանրապետություն կուսակցությունը գտնում է, որ հայ-ռուսական հարաբերությունները պետք է զարգացնել, բայց հայ-ռուսական հարաբերությունների զարգացման հիմքում պետք է լինի հավասարաչափ վերաբերմունքը։ Ռուսաստանի Դաշնությունում պետք է լինի ընկալում, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ, ինքնիշխան պետություն է, ունի իր պետական շահերը եւ հետամուտ է ու պաշտպանելու է իր պետական շահերը։ Կընդունի Ռուսաստանի Դաշնությունը այդ գործելակերպը, փառք ու պատիվ իրեն, չի ընդունի, այստեղ արդեն պետք է որոնել, թե ինչ է ուզում Ռուսաստանը իր դիկտատը Հայաստանի Հանրապետությունում հաստատելու համար։ Այդ դա պետք է հասկանալ։ Պարզ է, չէ, որ Ռուսաստանի Դաշնությունը շարունակելու է իր մոնոպոլիաների միջոցով Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքին խառնվել։ Որևէ մեկի համար գաղտնիք չի, որ Վերկաց Լաոյից սկսած մինչև Կոզա Նոստրան մեր ձևով նույն Ռուսաստանի Դաշնության թելադրանքն է, նույն հիբրիդային պատերազմն է, նույն ձեռագիրն է, որը գործել է Մոլդովայում, որը գործել է ոչ միայն հետխորհրդային տարածքի, այլև արևելյան Եվրոպայի երկրներում։ Բացարձակապես նույն ձեռագիրն է, նույն ձեռագրի շրջանակներում ներառված նաև հոգևորականներով։ Ընդամենը։ Հիմա եթե մենք իսկապես Եվրամիության աջակցությունն ենք որոնում եւ ստացել ենք այդ աջակցությունը հիբրիդային պատերազմի դեմ արդյունավետ պայքարի, ունենալու ենք համակարգ, կարողանալու ենք այդ համակարգը աշխատացնել ոչ միայն 2026-ի հունիսի 7-ի ընտրություններում, այլև երկիրը պաշտպանված դարձնելու համար։ Կա այդ հարցի պատասխանը, կա իշխանությունը ունի այդ հարցի պատասխանը։ Ես ուզում եմ, որ ունենա, որովհետև մեզ պետք է պաշտպանված լինել, մեզնից յուրաքանչյուրը պետք է զգա, որ իր հայրենիքը իրեն պաշտպանում է, որտեվ ինքը իր հայրենիքին պաշտպանում է, որտեվ ինքը պատրաստ է իր հայրենիքի համար իր կյանքը տալ։ Այ Սա է հարցերի ուժեղ հարցը։ մնան այդ մարդիկ, դրանով էլ ամփոփենք, տիկին Ադամյան, որ արժեքի վրա հիմնվեն եւ ուժեղ մնան, որպեսզի չտրվեն այդ մանիպուլյացիաներին։ Ինքնիշխանություն։ Ուրիշ որևէ անսակարկ արժեք չկա։ Մենք պետք է մեր ինքնիշխանությունից քայլ իսկ դույզնից չնահանջենք, որովհետև եթե դու ինքնիշխան չես, քեզ վերաբերող որոշումները ընդունում են օտարները։ Օտարների ընդունած որոշումները ծառայում են իրենց շահերին։ Մենք ունենք գլխավոր խնդիր 2026-ին։ Եվ այս բոլոր հաջողությունները, որոնք ես չհասցրեցի թվարկել, եւ այն բոլոր ռիսկերը, որ մեր հապաղումների հետևանքով համենայն դեպս մենք ժառանգելու ենք, փոխանցելու ենք 2026-ին, հանգում են մի կետի։ Ովքեր են Հայաստանի Հանրապետությունում 2026-ի հունիսի 7-ին լինելու գլխավոր դերակատարները։ Տեսեք, արտախորհրդարանական թե խորհրդարանական ընդդիմադիր դաշտում շատ հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում։ Համենայն դեպս բոլորը կարծես թե միմյանցից փորձում են ձերբազատվել, տարբեր հայտարարություններ են հնչում, որ իրար հետ ոչ մի կապ չունեն, անդադ իրար հետ են։ Բոլոր միջոցառումներին միասին են, բայց հայտարարում են, որ իրար հետ կապ չունեն, նույնիսկ մեկը մյուսին կոչ է անում, դու հեռացի էլի, մի մասնակցի էլի, կապ։ Հավատանք մենք այդ միֆերին, թե մեր աչքի առաջ կա Գյումրիի օրինակը։ Առանձին գնում ենք, փորձում ենք ժողովրդին խաբել, մոլորեցնել, ստել, որ մենք բացարձակապես այլ քաղաքական ուժեր ենք։ Նրանք հին ձևով են, մերժելի ձևով են, մենք մեր ձևով ենք։ Մենք դավանում ենք դեմագոգիկ պոպուլիզմ։ Աշխարհի բոլոր հարցերը մենք լուծած ունենք վաղուց անտի։ Այսինքն չենք լուծել, էլի։ Միանշանակ։ Բայց կարող են չէ խաբել, կարող են չէ մոլորեցնել մարդկանց այն հատվածին, որոնք այնուամենայնիվ ունեն սոցիալական խնդիրներ, մարդկանց այն հատվածին, որոնց դե ֆակտո արդեն իսկ բաժանվում է ընտրակաշառք, սեփական գրասենյակները բացելու, այդ գրասենյակներում բարձր աշխատավարձ վճարելու միջոցով, որը որևէ ձևով չի տեղավորվում բարեգործության մասին օրենքներով, օրենքներում չի տեղավորվում։ Մենք ունենք այս ամեն ինչը, հիմա մենք այս ամեն ինչին ինչ ենք հակադրելու։ Հակադրելու ենք մենք մեր մերկ ճշմարտությունը առ այն, որ ինքնիշխանությունն է ամեն ինչի հիմքում, թե բացատրելու ենք։ Թե բացատրելու ենք մենք ինչ ենք առաջարկում, մենք ոնց ենք այդ հարցերը լուծում, արտաքին քաղաքականության, տնտեսական քաղաքականության, անվտանգային քաղաքականության, այ մնացած 5 ամիսը դրան է նվիրված լինելու։ Եւ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ով ինչ հոռետեսական կամ ով ինչ լավատեսական եզրակացություն փորձի պարտադրել ժողովրդին, միևնույնն է, 2026-ը Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը հռչակել է ինքնիշխանության տարի եւ 21-րդ դարը Հայաստանի Հանրապետություն վերջապես բերելու տարի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ, հրապարակախոս Անահիտ Ադամյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։